Maruzes. Fast info yeterim şu an akım en ketebel miçaz gani yadırıcanı. Hayadır ve canakan harabülüsünleri kar karman xantire şu an akım emanal miçaz gani divana gedirıcan kentronu. Yev Moskvayum, yev Parizum, yev Washington'un ays xantire et kapat anın tat haytarıcanları inanın. Orer araç Rusastan'ın daşnıcan artakin gortzeri nakhar Sergey Lavrov'a babakanın zavallon ելույթ ունեցավ եւ անդրադարձավ նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններին եւ այս կոնտեքստում Ռուսաստանի դերին եւ ըստ էության պատասխանեց նաեւ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարություններին, որոնք վերաբերում էին նոյեմբերի 9-ի արձանագրություններին, որոնք վերաբերում էին երթուղիների ապաշրջապատմանին եւ այլն եւ այլն։ Մենք մեր նախորդ հանդիպումներից մեկի ժամանակ նշել էինք, որ պետք չէ Հայաստանի կողմից նման հայտարարություններ արվեն, որ նոյեմբերի 9-ի արձանագրությունը կամ նոյեմբերի 9-ի պայմանագիրը այլևս գոյություն չունի, քանի դեռ պաշտոնապես դրա մասին ստորագրող բոլոր կողմերը չեն հայտարարել։ Իսկ ստորագրող կողմերը դրա մասին չեն հայտարարում, չնայած հսկողություն այդ պայմանագրի կատարման վերաբերյալ կարելի է նաև ավելի աչալուրջ իրականացնել եւ հասնել նրան, որ նոյեմբերի 9-ի արձանագրությունները ի կատարածվեն։ Սակայն Լավրովի հայտարարությունից ակնհայտ է դառնում, որ ըստ ռուսական կողմի եւ սրան նաեւ Ադրբեջանն է կարծես միանում, որ իբր թե միակողմանիորեն Հայաստանն է մեղավոր, որ նոյեմբերի 9-ի արձանագրությունները ի կատար չեն ասվել։ Իհարկե, հայկական կողմը որոշ հարցերի հետ եւ որոշ կետերի հետ կապված շատ ավելի դանդաղկոտ քայլեր է իրականացներ, քան պետք է իրականացներ նոյեմբերի 9-ի արձանագրությունները կյանքի կոչելու համար, որովհետեւ գոնե այդ արձանագրություններում Արցախի հետ կապված չկար ոչինչ։ Ավելին, Արցախի խնդիրը թողնում էր հետագա ուրումը բանակցություններին եւ թողնում էր ապագային։ Սակայն նոյեմբերի 9-ի արձանագրությունները նաեւ կարեւոր էին նրանով, որ սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովը պետք է աշխատեր ԽՍՀՄ քարտեզների հիման վրա։ Հիմա Ալիևը այդ մասին մոռանում է եւ հայտարարում է, որ 18-20 թվականի քարտեզների հիման վրա պետք է եւ դրանից հետո եկող շրջանի հիման վրա պետք է հանձնաժողովը իր որոշումները կայացնի, բայց զարմանալիորեն այս խնդրի հետ կապված Մոսկվան կարծես թե շարունակում է լռություն պահպանել, չնայած որ Ալիևի հայտարարությունը առաջին էր դինեց Մոսկվային էր վերաբերվում։ Բացի այդ, Լավրովի հայտարարությունից հստակ է դառնում, որ ամեն դեպքում խաղաղության պայմանագիրը, եթե այն ստորագրվի, պետք է ստորագրվի Մոսկվայում կամ 3+3 ձևաչափի շրջանակներում, այդ մասին նաև Իրանն է բազմիցս նշել, որովհետև ըստ Լավրովի Ադրբեջանը պատրաստ է պայմանագրի ստորագրմանը եւ միայն կարծես թե Հայաստանն է շարունակում ձգձգել բանակցությունները եւ դեռևս հայկական կողմի դիրքորոշումը այս հարցում Մոսկվան չունի։ Սակայն ինչպես է Ադրբեջանը պատրաստ ստորագրել այդ պայմանագիրը կամ ինչի հիման վրա է Ադրբեջանը պատրաստ ստորագրել այդ պայմանագիրը, եթե Ալիևը ծավալուն ելույթ է ունենում եւ նշում է, որ որովիցե պարտավորություն Ադրբեջանը չի կատարել, զորքերը դուրս չի բերելու եւ այլն եւ այլն։ Այսինքն Մոսկվայում ակնհայտորեն չտեսան Ալիևի հայտարարությունները եւ Մոսկվայում չգնահատեցին արդյոք Ալիևի սպառնալիքները, որովհետեւ Ալիևի հայտարարությունը ոչ այլի չէր, քան բանակցային գործընթացից դուրս գալու թափանցիկ ակնարկ։ Իհարկե այս ուղղությամբ միջազգային դիվանագիտությունը բավականին ակտիվ աշխատում է, եւ Մոսկվան է աշխատում, եւ Փարիզն է աշխատում, եւ Վաշինգտոնն է աշխատում, եւ ամեն ինչ անում են այս պայմանագիրը ստորագրելու համար։ Իհարկե իրենց պայմաններով, եւ իհարկե ցանկալի կլինի, որպեսզի իրենց տարածքում այդ պայմանագիրը ստորագրվի, որպեսզի հետագայում կարողանան նշել, որ իրենք եւ իրենց ջանքերը նպաստեցին, որպեսզի Հայաստանն եւ Ադրբեջանը միջեւ վերջնականապես կամ վերջապես ստորագրվի պայմանագիր։ Կլինի այն խաղաղության պայմանագիր, թե ոչ, դժվար է ասել, վստահենք, որ չի լինելու, որովհետեւ այո, ինչ որ փաստաթուղթ կարող է ստորագրվել, բայց կհանգեցնի արդյոք այդ փաստաթղթի ստորագրումը երկարատև խաղաղության հաստատում Հարավային Կովկասում։ Մենք մի փոքր թերահավատ ենք այս հարցում։ Ադրբեջանի ղեկավարությունը այժմ իր ձեռքերին ազատություն է տվել և որովիցե բանով իրեն կաշկանդված չի համարում և վարում է այն քաղաքականությունը, որը ճիշտ է համարում։ Ավելին, Ալիևը պատմական շանս է ստացել առավելագույն տարածքներ փոկել Հայաստանից, առավելագույն չեզոքացնել հայկական սպառնալիքը իրենց համար և այնպիսի շահական իրավիճակում հայտնվել, որպեսզի հետագայում ևս Հայաստանը չկարողանա սպառնալիք ներկայացնել Ադրբեջանի համար։ Սա է Ալիևի քաղաքականությունը և Ալիևը չի էլ թաքցնում սա։ Հիմա ինչ պետք է անենք մենք սրան հակադրելու համար։ Իհարկե առաջին հերթին Հայաստանը հստակ պետք է իր կարմիր գծերը մատնանշի, այդ մասին մենք բազմիցս խոսել ենք։ Հայաստանը նաև բանակցություններում պետք է ավելի
կոչ դիրքերից հանդես գա, իհարկե ոչ թե սպառնալիքների մասին է խոսքը, այլ հստակ պետք է գործընկերներին ներկայացվի, թե որոնք են Հայաստանի պահանջները, ինչ է ուզում առհասարակ Հայաստանը եւ ինչ չի զիջելու Հայաստանը, ինչ էլ որ լինի։ Որովհետև անընդհատ այսպես իշրջանից յուր վերադառնալով եւ անընդհատ թեմայի շուրջ տարբեր հայտարարություններ անելով, ակնարկներ անելով, մենք ոչինչի չենք հասնելու, որովհետև միջազգային հանրությունը, Ադրբեջանը, այլ պետություններ ըստ էության սպասում են կոնկրետ գործողություններ եւ կոնկրետ հայտարարություններ Հայաստանից, որ այս հարցերում մենք պատրաստ ենք զիջումների, բայց այս հարցերում մենք զիջումների չեն գնալու։ Բացի այդ, եւ սպասում են պահանջ հայկական կողմից ուղղված միջազգային հանրության հենց իրենց ստիպել Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը եւս ներկայացնի փողզիջման իր տարբերակը, թե ինչու է պատրաստ զիջել Ադրբեջանը եւ ինչ պատրաստ չէ զիջել Ադրբեջանը, որովհետև ներկայիս Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները բանակցային գործընթացը մի տեսակ թողնում է մեկ գոլանի ֆուտբոլի տպավորություն, որտեղ միայն Հայաստանի դարպասին են փորձում գոլ խփել։ Նման բան չի լինում բանակցություններում, երկու կողմն էլ պարտավոր է գնալ զիջումների, բայց մինչ օրս մենք չենք կարողանում հասկանալ եւ տեսնել, թե առհասարակ Ադրբեջանը ինչպիսի զիջումների է պատրաստ գնալ, եւ երկրորդ, պատրաստ է արդյոք առհասարակ Ադրբեջանը գնալ զիջումների։ Մոսկվայից բացի մեկ այլ կենտրոն տեղափոխվենք՝ Եվրոպական Միություն, դիցուք Փարիզ։ Ֆրանսիայի Սենատը ընդունել է բանաձև Ադրբեջանի դեմ 336 կողմ 1 դեմ հարաբերակցության, որտեղ խստիվ գործողություններ են խոստանում կիրառել Ադրբեջանի նկատմամբ, պատժամիջոցներ են ցանկանում կիրառել Ադրբեջանի նկատմամբ եւ այլն։ Եվ ըստ որոշ տեղեկությունների սրա մեջ մտնում է այս պատժամիջոցների ցանկում, մտնում է նաեւ էներգետիկ ոլորտում պատժամիջոցների կիրառում Ադրբեջանի նկատմամբ։ Հետաքրքիր է, Մակրոնը կգնա միջև վերջ եւ օրինակ Total Energy ընկերությունը կպարտադրի դադարեցնել համագործակցությունը Սոկար ադրբեջանական նավթային ընկերության հետ, որից Total-ը հսկայական գումարներ է աշխատում եւ հսկայական եկամուտ է ստանում, ինչպես նաեւ Ֆրանսիան կարողանում է Ադրբեջանից գազ ստանալ։ Հանուն Հայաստանի հետ ունեցած իրենց հարաբերությունները Ֆրանսիա կգնա արդյոք այդ քայլի։ Սենատը ընդունել է այս որոշումը։ Հիմա մենք կտեսնենք, թե ինչքանով է վճռական Ֆրանսիայի իշխանությունները կատարելու իրենց խոստումը եւ հարաբերությունները Ադրբեջանի հետ իջեցնելու նվազագույն մակարդակի այնքան ժամանակ, մինչեւ Ադրբեջանը չդադարի սպառնալիքները եւ Հայաստանին ուղված, եւ հենց Ֆրանսիային ուղված, եւ գործող քայլեր չձեռնարկի հայ-ադրբեջանական բանակցային գործընթացը նորմալ հուն վերադարձնելու եւ ըստ էության գործընթացը տեղից շարժելու համար։ Ինչևէ, Ադրբեջանից արդեն կան հայտարարություններ սպառնալիքներ ուղված Ֆրանսիային։ Ցավոք սրտի իրադրությունը այնպիսին է, որ Ադրբեջանը կարողանում է իրեն նման բան թույլ տալ, եւ սա առաջին հերթին միջազգային հանրության բացթողումն է, առաջին հերթին գերտերությունների բացթողումն է։ Օրինակ Ադրբեջանը կարող է իրեն թույլ տալ չթույլատրել մտնել իր տարածք Հարավային Կովկասում Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Լուիս Բոնոին, եւ Միացյալ Նահանգները սրան շատ այսպես հանգիստ են նայում եւ ամեն դեպքում հույս է հայտնում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունները կկարգավորվեն։ Ֆրանսիայի նկատմամբ Ալիևը կարողանում է վարվել այնպես, ինչպես ինքն է ցանկանում, ֆրանսիացի դիվանագետների է արտաքսում երկրից, եւ Ֆրանսիան սրա դիմաց միջև վերջերս ոչինչ չեր անում։ Հիմա Սենատը կարծես թե սկսել է հասկանալ, որ Ադրբեջանին պետք է իր տեղը ցույց տալ, որ Ալիևի հետ պետք է ավելի կոշտ խոսել։ Հիմա տեսնենք Մակրոնը կունենա վճռականություն Սենատի ընդունած որոշումը հաստատելու, և այս որոշումը իգիտություն ընդունելով Ադրբեջանի նկատմամբ եւ առաջին հերթին Ադրբեջանի ղեկավարի ընտանիքի նկատմամբ պատժամիջոցներ մցնելու եւ ստիպելու Ադրբեջանին այսպես թուլացնելու իր դիրքերը եւ գնալու Հայաստանի հետ հարաբերություններում որոշակի փոխզիջման։ Սպասենք, տեսնենք, թե իրադարձությունները ինչպես կզարգանան։ Վերջին թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, կրկին մեր տարածաշրջանի հետ կապ ունի։ Իրան-Պակիստան հարաբերություններն են զարմանալիորեն շատ արագ սրվեցին, որովհետև Իրանը հարվածներ հասցրեց Պակիստանի տարածքում տեղակայված իր կողմից հրճակված ահաբեկչական կազմակերպություններին, և դրան հետևեց Պակիստանի պատասխան հարվածը իրանական տարածքին։ Սակայն զարմանալիորեն և Պակիստանը, և ուրեմն Իրանը հարվածել են բելուջական անջատողականներին, որովհետև հիշեցնենք մեր ունկնդիրներին, որ եւ Պարսկաստանում եւ Պակիստանում կա Բելուջիստան նահանգ, եւ այնտեղ բնակվող բելուջները պայքար են մղում անջատվելու համար, այսինքն անջատողական պայքար են մղում եւ Իրանի տարածքում, եւ
Պակիստանի տարածքում եւ առաջին հայացքից այնպեսի տպավորություն էր եւ միջազգային մամուլը այնպեսի խտացված գույներով էր ներկայացնում, որ երկու միջուկային տերություններ կամ պոտենցիալ միջուկային զենք ունեցող տերություններ պայքար են սկսում, որը կարող է ազդել ողջ տարածաշրջանի վրա։ Սակայն իրականում դեպքերի մանրամասն ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ նրանք ուղղակի հարվածել են նույն կետին, այսինքն՝ նաեւ Իրանն է հարվածել Բելուջիստանին եւ Պակիստանն է հարվածել Բելուջիստանին։ Երկուսի հիմնական խնդիրն է նույնն է՝ թույլ չտալ բելուջներին, որպեսզի նրանք անկախանան կամ անջատողական շարժումներ սկսեն Պակիստանի եւ Իրանի տարածքում։ Այստեղ խնդիրը շատ ավելի կարեւոր է, քան մենք կարծում ենք։ Իրանը առաջին անգամ ցույց է տալիս միջազգային համայնությանը, որ 1200 կիլոմետր հեռավորության վրա է վիճակի բալիստիկ հրթիռներով ճշգրիտ հարված հասցնել։ Մենք այդ մասին մեր նախորդ հաղորդմանն էլ ենք անդրադարձել։ Սրանից կարծում եմ Բաքուն պետք է հետևություններ անի, բայց միևնույն ժամանակ մենք եւս պետք է մեր քաղաքական եւ արտաքին քաղաքական հաշվարկներում սրան մեծ ուշադրություն հատկացնենք, որովհետեւ Իրանը դադարում է լինել որպես զուտ Հայաստանի հարևան պետություն։ Իրանը լուրջ դերակատարում է ստանձնում տարածաշրջանում, ռազմատեխնիկական առումով Իրանը դուրս է գալիս միջազգային շուկա, Հայաստանի համար լրացուցիչ հնարավորություն է եւ վայր է ձեռք բերելու զենք։ Եթե օրինակ Ռուսաստանի հետ կապված ռազմական պայմանագրերը, զինտեխնիկայի գնման պայմանագրերը ինչ-ինչ պատճառներով ձգձգվում են, իհարկե եւ հայկական կողմն է այդ մասին նշում եւ հաստատում, ռուսական զենքի մի մասը, խմբականակի մի մասը արդեն ժամանել է Հայաստան։ Ինչևէ, իրանական կողմից զինտեխնիկայի ձեռք բերումը եւ Իրանի հետ ռազմատեխնիկական համագործակցության հաստատումը կարծում ենք Հայաստանի շահերից է բխում, որովհետեւ Իրանը ցույց է տվել, որ որպես պետություն ունի ռազմատեխնիկական լուրջ համալիր, կարևոր է Հայաստանի համար եւ լուրջ ազդակ կարող է լինել նաեւ Ադրբեջանին հայ-իրանական ռազմատեխնիկական համագործակցությունը։ Այս թեմաներն են, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ, այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։